Ha, չէ, Արթուրը մեր։ Սոս խնդրում եմ վեր կա, դասից ուշանալու ես։ Միչեր դու մատ կոֆե դու ես։ Ամեն անգամ տենց ես ասում, ինչա դներ վեր կկենա։ Սոս վեր կա, թե չէ մամատ ա գալու ու կապտուկներով ես մնալու։ Կապտուկներով։ Սաղ կուրսն իմացա գիշերվը կապտուկները։ Ինչ? Կապտուկները իմացան դու ես արել։ Ինչ հայտարակ չես արտղա։ Բա որ քեֆի կանչեն, ոնց եմ գալու, ինչ արդա։ Հանգստացի մեկը մաման չի տա։ Ապրես սով, էղա, ես քո համար ես կան տանջեմ, իսկ դու։ Համար, կա քեզ արդնացնի, ես քեզ լավ Ստան մեջ ամեն ինչ ոտներից տակ պիտի առնի, որ խելտերը գալող կա։ Նաբուջ են պարլուս, լավ կնար, կա ինչ կսե կորնան ես։ Հա, էհակե դորմ է դու գլող պահել, ամեն դա կեզի մեջ կծես։ Բուշ է, լավ, էրտամ, Նաբուջ են էրտամ, սոսիկի սարտստեմ, Եթա դասի ուշացավ, ուշացավ արդեն։ Սոս, Սոս վեր կոտ, Սոս գիտես ես հղի եմ, դու մենք շահել լոտոյով։ Դե վեր կոտ ես ամամոտ կգա։ Սոս, վեր կաց բոտ է ճան հիմա կգա կես կուտի։ Սոսիկ ջան, զատնի, տոն է այսօր մեզ մոտ, Անուշի լիզում պտի խորենք, տնենք սեղին ու դենք, որ լիզվին էլ չտա։ Չէ, սխալ հասկացեք, ես հոտ ձեզ նկատի չունեի, որ բոբոդյադյայի ասում։ Լեզվի տալու տեղը աղջիկ ջան, մարդի ծարտցրա, 30 տարի Նաբուն հետ զաբրեց, օրը դպրոց ճուշացավ։ Նաբու գոտոնոստր ձյադյան դպրոցա գնացել։ Դպրոցեցի, դպրոց չէ պարը, գործի, խելք էր թողե, կորնավ ես, Սոսիկ ջան պես դու ամուստանաս ու անդեմ հրաստես, հա, հսկի չկրանան զարտստեր ես աղջիկը, կեզի վերջը պալաս կդարստե, այդպես պոլի շորի նման պես կտաբլ են կոշեն ու կմնա ասկնաս կայելիք սեմ այդ Բայց ես ինչ մեղք ունեմ, որ ինքը դժվար արթնանում, ինչ արթնացել եմ, իրան եմ վերկացնում։ Աղջիկ ջան, բայց ես էլ դժվար արթնանամ մի օր ձեռը։ Դամել ես էլ որ իմանամ, որ աչքերս պտի պանամ, ու քեզի պես գրոդին տես, չոպուրան դեր, ես էլ աչքերս չեմ պանա։ Լավ, անցնեմ գործի։ Անուշիկ ջան, անս պես կզարտսնեմ, Շատ չես են որ չմր սիսատր ճանի, անսպես կենես, չոքրես, լավ, հասկցար, հետո անսպես նստես կվրեն, ովա, անսպես պես կտրվրա, ասպես կտրվրա, չի կրնա խեղ ջերեխես զարդի տսար, գինես ընչի, որով է դև խեղ ջերեխես գեր հոգնած, ամբորդ գիշեր ձերը չի կրը, վիստի բունար ապարադը խաղթել ես, դու արբան չի կրնա զարդի, Վերջի վարը անցպես կենես, անսպես արդես ու ովա, անսպես, հավ, Դե դուրս արի, որը հակտվեմ։ Ե՞, այդ ինքանս մենձը մորիքիտ կամ չնաս, հա։ Բրպստիկ վաղթը
Ես գլոխցն էի, ռևանոլու պրիսիպկա կեն էի եղա չեղած, որ մեն ձնաս, կարգի մարդ դարնաս, հեմի արդեն չես գնատը, մերս ճիշտ կսես, չեմիկ ճան հացիտ մեջ աղ չկա, էրղել կդի մեն ձնա, ուրիշին տաս. Kim ya? Anglilerin öp. Masum. Pake, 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 dil gel kurt. Ne var? Ne var? Ne var? Ne var? Anuşim, misi çünkü esma mesur. Kavay, kavur deri zanuşim, misi deri tadı. Ան մի սերսե, հազար սե, կնի գմբես պտեղներ բուրը տգի ծարգես, պրետ պապևար։ Կել է, նա, ես կնամ։ Սոսիկ, կակեցի մե, կնի գծպես պտի կեզ յուարգի, որվանց կա մեկ մել տեսնի, իմարա որ տեղես ես, խայդարա կեղնի մա աշխրկում մեկ։ Ուզազտ ինչ ամամասը։ Հարի, ես պաննիկը կից վիզըտ, անս հարակի սպես։ Մամ, ես որ թիմնա, ես սրանալ դասի գնա։ Սենց բան ասկի պապիկս չի կապել, տիկի ջեմի կամատ հա։ Հաստորերը չխոտկեն, պապուծ դես շարանգել, հա, աղջիկյան։ Մամ, զխկու Քո մազերը սանր չի տեսել, քորվանիս։ Անուշն իմ կինն է, մամ, ու իրան իմ սանրվածքը դուր է գալու, ես սենց էլ սանրվելու եմ։ Տղա ջան, որ չմլաղել է, տա սանուշի դուր գայի, ելի չկա որ։ Ռե, սայլու գանդեշ։ Ուվա, տես է դեկորատիվ ծաղկը դնեն վազի մեջ, մենակ մաման կանի սենց մամ։ Թորմշիկս։ Սոսիկ ճան, ես գիտեմ ինչ կենեմ, ահան, ահան ինձ սիրուն ես, ահան ինձ տղաշի, հպես պես պաղթը պանամ, որ պաղթը պանցվի տղաճան, իսկ ինչ որ էր է տեղնից, ուտ եմ, Սոսիկ ճան, ամիկեց, մամ, ուշանում եմ, հասկանում ես, ուշանում եմ, խալատ ես երեկ, ուշանաս, ոտ դրել կպոգեմ վրից տեց, չերս է, դերեխ են սումկա չունի, արի… Մամ, ես սումկ ենք, ես գիշերոթիկի ժամանակ եմ բրնել։ Եհա… Սրանով իսիտուտ գնա։ Հբե իչ պտի ենս, ամեն անգնք ես սումկա պտի արնի, դուշ, դետրվեր, դուշ։ Մամ, տոպրակի մեջ կդնեմ։ Յա, հորդ կեղից մազուն չես պերոր տոպրեքով է հաս ամոտեց ոտ տարվում։ Ես դրանում չում կնում։ Հլը տարվում, տարվում։ Չու եմ մինա ես դրանում։ Հայց ինչ տարվերություն, պայուսակը դպրում։ Անուշյան կամաց, կամաց, խելք կավակ է Սորվել, սորվել, սորվել! Ադույս, ուտել, տեկև է! Սպոսի, սեր, սպոսի! Ինչա, բանդիկս ես մուրաց է կապես? Ինչպես կշվր սենց գնաց? Սպոսի? Անուշ, մաման կսպանի ինձ! Չի սպանի, չի սպանի! Ես քիմիաները դվարցրու։ Անուշ? Հատիկ ինչ է միկ ճան։ Է դուր կերտաս։ Դե որ սոսը գնաց մտացեցի մի ժամ կնեմ։ Ախ նաբու ճան, երբ պտիկամ քովըտ պարգեմ, չտեստեմ տետունս ինչը կպլեկլ խուս։ Իշեսկը,
Araç Մերտունը լեն ու բոլ, խորանները կուկային, ֆուտբոլ կխաղայ, դեռ հանգիստ կապրենք։ Ինչ ես ճեպի շուն եկավ ես տուն, տունս պլավ դարձան սովետական Խրուշչովկա։ Մեծի պերն ինձ էլ ադամ է թտու խոսք, օշնանք է մեզ յամա, իշենց կյուլիզարը ինչ կպերեր կխոս, ինչ էր կենես, հեն ապուճան, բայց շատ, շատ կեշկն ինգեր մերդ, կոբի, այլանդակ, պանսար, հետ էլ կսենոր թուղթուք իր վատպան, շտե համին կլող լազատեցի համեր է խանցս, տեսար, չկաղարսիգտ, գնաց, գնաց կնելու։ Լավ, գեծի մի անուշ աղջիկ սևքում բերեմ դրխոտ չոտտեղ ու տարուպոս։ Ուժեղ ավլի անուշյան, ուժեղ, այն սեղնի տեկի կյոշ են ավլել է, հլա, ավել է ուժեղ պրնե, ավել եմ բես պտի պրնե սո ձերքի դուժը, անցնի ավելին, դորմար ավելին ավել կսեն, պագաս չեն սեյա, պրնեքսը։ Եթե ին ուժը էսքանա, ոնց ավելի ուժեղ պրնե։ Ավայ, հենց էդ է ուժը թար, հելը գեցի մի, գեցի, բարձր, բարձրա, առսի մեկ, էլ կամանց դիվարշ, մեկ, էլ ուս ար ինչը ձրեքեր գծիկնա իմա, մեկ. Ու էր չեմ գորողով, շատ իրանորով. Նա, մեղկես, բարբար արդեն, էլի վեր, էլի, հարի, այսպես է սերումդ կեղնի այմ արդեն. Անուշճան, ժամանակին ես վետրոների տեղը պոլիպետի միցերին գյուրիզարին գտնեի, են մուստերին էլ տալիս, Նոեմին։ Հվա, ան, թոզերը վերում ետ, շուտերը։ Կլինի փոշեկուլով անեմ, ձեզ մակրությունը չէ պետք կանում։ Շու դրավ թապով էր, կա ես ինչ է, այն կյոշ է դերա, անսպես, հմի հարի, հմի հարի, արի, անսպես էր, անը, գեցիմ է, ես խալուտը տգերը, էրա, խալուտը գերաբրես, ան, ստեղել էր, գեցի, անստեղով, արի, Հելի շու դերա, հելի, մեկ բես, անսի կոխյատ։ Հիոնական ես ուզես կտորը մեջ կտ մասաժ եմ, աղջիկ չան, հա? Դերավ, ելի շուտը թոզերը, սաղ թոզերը, ինչ դու բնդար ես տուր, սի կաջի գորզարան է տարը, կաջի գորզարան է, թոզեր, ինչ է, թոզեր, հատի դես է դեր էլի, վարդիկի սանըցիր Մուրդն ենք էլ է, ուշ է արդեն, աչիգներն են մեր պակվում, ծուրդ գիշերվա, դերազի մեջ, ջմիլի սիրդն է տխրում, լավկացվեց հավ։ Կարող եմ մի ռոպեով զուգարանք։ Չե մաշանդեշ,
կդորում կորձնար փորձ համաց, կելի, կելի գրաս ուկարա, կելի, էգրոպեց տեղիս, բետել, ուվ, նաբուջան, կո առածըքո դուր դեգավ, հա, բես սաղլ մեջ, սոցիկի անգշներից կաշեն, խորուկ տպտայիս, էր մաշանդերին չպեր դուր, որ մեկս եմ, լավ էլի, մերար գլոխը տազատեցիր, սաղ դրերը թողեցիր, իմ նուր մարդունիր. Կասի բով է, սարը։ Այդ են սայլուկ սեր որդեք ինես։ Ալո։ Կավայ, վարդի տեր, կատուն ես, կորդամ ես, վարճան, ինչ ես, ուր դեղ ես, ընչի ես, ում է դես, հա։ Լավ էլ, ինդպես գրացիրը ծտողեցի թերմաշանդերի հետ, կանքում եք պող ուարգեին մորդ, դիր գրականությամ սպաղվեին, չոմ ուրերեցը չտեսնեին, վարդի տեր, հպը ձեն Հա, էլի պաբրոցի կաշես, այլանդագի մեկը։ Չինչ ծխել է կնիկ։ Մամջան, գործերս ենք անել լավ չեն, հենց լավանան ես փող անպայման կուղարկ եմ կեզ։ Բայց լսի ուրիշ բանի համար եմ զանգել։ Զանգել եմ ասեմ, որ Անուշը կապ չունի իմ էստեղ գալու հետ։ Հա, կապ չունի։ Մամջան, ու խնդրում եմ, որ իրան քիչ չարչարես, ու շատ սիրես, որ ես շուտ հետ գամ։ Եղավ, լավ, լավ, Պեդրո Ալմոդովարը ինձ կանչում է, պիտի գնամ։ Ո՞նց չես ճանաչում, աշխարհահռչակ ռեժիսորը։ Հա, մամջան, դե լավ, լավ, համբուրում եմ, էլի կզանգեմ, եթե հարմարացնեմ։ Լավ, ուհը։ Ի՞նչ ստացվեց։ Ինչ անեմ, գնամ փոշիները մաքրեմ։ Վայ, դե, մի ապրեմ։ Ես տրեմ, ես տրեմ, Անուշի ջան, ճիճի, լավ, լավ, դու հոգնած ես, Անուշի ջան, արի, Չերմը գես, սիրունցել ես այ աղջիկան։ Բա։ Բա, տես կիսկը։ Հպը, հլը, հլը կեցիլ մեր տարիլը։ Հա, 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 Բուրքսեմ աշխատանք լավ պանի առող չարար պանի է, տեսան չխավեր, կյանքին մեջ է դու հիվան էշ, տեսել ես, չի սկսեն որ, որ աշխատանքը կաբիգից մարդ տարդուց է բերք, հեմը հանուշ, որպես աշխատիս գիրես իշկանքը սիրուն նաս, երես մազերը կտապեն, կիտըտ կպզդիգնա, աշկետ կմդինձնա, Անգիշտետ կպզդիկն է հետո, հետո ոտքի հետ կուղվի, էր սոսը չի ամջն այդեսի, ու դու սաները մը, էր սիր այդիկ կեզ։ Բա, ասում եք է, իրոր։ Կարոշան, կա ես ինչ չէ ինը գտել կոտի ես նրակա ունգեղեցկությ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  Ես շատ եմ ուզում ձեզ ինչ-որ բանով օգտակար լինել։ Է, Անուշիկ ջան, ինչով պտի օգտակար է լիսնել։ Դիկ ինչ եմի։ Համել, Անուշիկ ջան, հեյիկի, ամեն անգամ պես ժամանակակից բաները թարգ է։ Դիկ ինչ եմի, կա դիկ ինչ եմի, կինձի մամա Հանգի չէ իսել, ինչ տպարանում, ուր դեղ է, ինչ կե, ինչ կենում, դեղ ուզնում ասել, դեղ կտա բեղաս, հա դեղ ասա, ասա շուր է, թողակ որ ասել, սկապեսը չեմ տովլի, դես է Անուշիկ ջան, ես հատակում զանգ է, ու խնդրեն, որ ծածր
իրականությունը։ Իրականության մի մասը կրնատոպե։ Բայց ինչի մի մասը։ Դու որ ովներ եմ իրականության մի մասն էլ պես էրոտիկ բնույթ է կրել։ Այն նվիրել եմ Նաբուկոդոնոս հրիսի շատագին։ Այն կոչվի ճերմակ մորուկ և սև սրբրոց։ Դեմքեք դեկին ջեմի։ Ախիջա, դե զանգե, զանգե շուտ էրա, զանգե, կամայի։ Սա, ես ինկար ուզում ես եմ դետա զուկարամյադը, զանգե, Անուշիկ ճան, կա, արի մյատ երես տեղ պակեմ, արի, ստեղ ճերմակ ես աչկա, ինչ չէի նկատել, Վարդիս բարությունը գիչտի վրես։ Ակավար, շտանդր, լողս կպտով միարդեն, ուրախությունից։ Ալո, բարև ձեզ, պարոն Հունանյան, դուք եք։ Ոնց եք, Անուշնա, Անուշը Հերիքնազի աղբոր աղջիկը։ Այ, ես էլ եմ լավ, պարոն Հունանյան են պահը կլինի չէ են, որ ձեզ ասել են, հա, ասկես ուրիս բանաստեղծությունները, որ պիտի տպեք, հա, չէ, հա, հա, կհասցնենք, ոնց չենք հասցնենք, ինչ տենց բաներ եք հասցրել, հա, հեղավ, լավ, լավ, շատ շնորհակալ եմ, դե գումարի համար էլ հորքուրի հետ կխոսեմ, լավ, լավ, դե, շատ մերսի, հա, լավ տեղ եմ ընգել եմ, լավ, հա, հա, մերսի, Անուշ ջան, զանգեց իշպան, հլը պայսի կակի մի պաղջիկ ջան, հա? Անուշիկ ջան, որես դարձը հայտնի պոհետեսույի, կենսոսիկիս համար առանձին դունգարնին, չայլ ուրեմ դի առանձին ապրին էլ, որ վիստի բուլ առաբարատը լավ աշխատ է իրար Զանգեցի այդ մարդուն, ասեց, որ վաղը ինքը անձամբ կգա էստեղ, կծանոթանա ու հետը կտանի, բայց մի պրոբլեմ կա, պիտի տպաց լինի դրանք անպայման։ Կա ինչ կսը, Անուշիկ ջան, սպիտակացյունի ես, իմ Անուշի ես, իմ ինչյունի ես։ Կավայ, եկուս պիտի պանձաստեղնի, պաստորենցո Կամպուտրի վրա լիկը գործ ունինք, հենց մի զանգե, զանգեք սոսիկի դու տասներ տորնիկա, եսը զանգեմ գրեմի, զանգեմ գսերոշին, մենք էլ կզանգեմ լուսիկ հենց զանգուտամ, բայց բարձույին տող չգա, հա? Դե գրե, Սերոշան, դու գրե, ծուրտ է, մուտ է, ամոտ է, իմ տուն ինձ շա ծանոտ է, Սոցիկ ճան, դու գրե, հայնիկ նինար է նինար, ճանիկ նինան է նինար, նոտողեց, հոյնանար, ճանանար, ճանիկ, Մինար է, մինար։ Մամ, ոս կիպտում 74 թիվ պարիս։ Չէ, 64 թիվ ճաջով։ Անուշան, պես եցի Անուշի շեցի։ Գրե, ես իմ Անուշ Հայաստանի, արևահան պարն եմ սիրում։ Բայց այդ չահոնց նա գրել է, իրա ամենը հայտնի բանաստեղծությունն է։ Պես է խուլիգան տղա էր ինքը, միշտ է ամենչ գողնար էր իզնիցը։ Ոց ողղծ համահաց է, որ տեղից գիտ է։ Անուշան վայքեն շատ ես հոգն է, դու էլ մի գրե, հա։ Անտիս ժամանակին է գարուսիշան։ Չեք ուզում աշխուժանակ, ոնց որ տեք հնաց եք։ Դու երեխի տեղը գրելի շատ է հոգնի արդել լուսիկ ճան։ Իմ քանչ արեխիկս, կլինի իմ տեղը լուսիկը գրի։ Չէ, Սերոժան, չի եղնի եղնի, գրե, պչում է կամիս, ուզվում է հոգիս, տարինց կամի յարիս մոտ,
որտեղ աճում է կանաչ խոտ։ Մամ, այ մամ, դիկիս լումյան։ Լսում եմ չէ պատել։ Մամ ճան, գնանք հանգստանանք, հա։ Չէ սոսիկ ճան, յա, հլ մի հատոր ենք տպել, հլ երեկ հատոր էլ կահում։ Ինչ է ասում, սոսը, գնանք հանգստանանք։ Վաղ կգնենք։ Դիկին ջեմիկ ես էլ եմ հոգնել։ Չէ, Սևոշյան, մենակ հասս տոյտա, հանգստանը շատ է օգնի քորմամ, ես կելի, կելի հնուշիկ ճան, կելի, հանգստացի։ Կավայ, այդ դուրն էր, հա, էգան, էգավ, էգավ, էտան դուրը պանամ, էտան։ Բայ դուրը ես կողնա։ Չսի կողնի է, սայլությունը։ Կայնչ եմ արի պես վես կաշս, կլա, կերը դուրը պաս, դեմ աշանդես։ Դեմ ինչ անաշանակում։ Անուզիկան ինչ խսսում որ, չմ Գիցի, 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 դեց կսլավ է, շատ լավ, մազերս պիլա չեմ աստեսան է։ Ուզ մտացեք, ամեն ինչ լավա լինելու, արտակարգա ձեր տեսքը։ Ապրսա, բրսա, տիկ ճան տե բաց, բաց դորը։ Սասեք, Բարև ձեզ։ Անուս ճան, ինգն է։ Դիկին, դիկին, ձեզ Տիկին, տիկին ջեմ, ներողություն եմ քյունտրում, որ ձեզ վախեցից է, ինչն ասաց ես չգիտեր, որ դուք այդ քան զգայուն կին է։ Կա ինչ եք ասում, մտի ես ներողություն կխնդրեմ, որ այդ քան զգայուն կին ես։ Տիկին ջեմ, ես այնքան տարվեցի ձեր հմայքը, որ անգամ մոռացեց ընդունալ այս մարդկանց հետ, երևի ձեր ընտանիքի անդամներն են, այո, սա է ձեր ամուսինը։ Կա չէ ինչ կսենք, սուք բոլոր իմ սրբագրեն, մենակ սիգի հալար աղջիկս։ Դե լավ, ես երևի գնամ, որ կարողանամ հասնել, ես շատ զբաղված մարդ եմ, Հայաստանում ինձ նման զբաղված մարդիկ շատ քիչ կան, այնքան զբաղված եմ, որ բոլոր զբաղվածներից էլ փոքր ավելի զբաղված, դե, ստեսությունը, իսկ ներեցեք երբ պատրաստ կեղնի իմ տպագրությունը։ Երեկոյան անցեք ինձ մոտ գրասենյակ, ես ձեզ պատասխանը կտամ։ Երեք ենք ճան կերեք, հա։ Սերուշա ձեր։ Եսակ ես։ Սերուշա, երեք հանդու չլծես, հա։ Եմա։ Երեք եմ, կնապատ այմ ուրազի վրա։ Մի քիչ, մի քիչ, լղթա։ Ենցի լավ, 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 ենցի Դե մեր են էլի մի հարց կուտամը, երեխա եպ պտի ունենակ, սիտս թորկ ուզեք իտիսա։ Չի գիտեմ նրուսին, անսպասելի էր ինձ համար ես հարցը, չի գիտեմ։ Ես Անուշը որոշել ենք, որ մենք շատ երեխաները կունենալու, որ դու հարուստ լինես, որ հավաքի այդ Ռևանոլի պատմությունը։ Անուշյան, մինչև վարդի տերի սկալը, կրնակ իր հասենյակով մնակը։ Հատար է, հատսանուկ արդեն ինչ կսում, դե հարմարը մը հարմար է, չի դե մինչև։ Սոժան, տղաջան, որ շատ երեխաներ ունենակ, ամենավերջի երեխային չկարողանակ անուն որոշել, թե ինչ անուն եք ուզում դնել, խնդրում եմ, իմ անունը դրեք, հա։ Մենք մեր վերջի երեխայանուն արդեն որոշել ենք, բենյամին եք դնելու։ Սուսյան, դու գիտեիր։ Ինչը։ Որ հորս անունն է։ Ապրես տղաջան։ Այ, ուշացա։ Ուշացա, պտի իտ եմ արդեն։ Ուշան ամգը կեցիք։ Լղտարս, ես էլ եմ գալի, չեք ես էդ։ Ես ոտ մերակ չեմ թողնեն սրիկայի հետ։ Սիրոշան, չեն։ Դու մնա երեխանց ետելը, ես տրազեր տամ կամաց։ Պապաս, պապաս սրան հրախի էր ասել։ Ողջ, բարի տեսանք։
ջեր։ Ջեմիկ, նեղացրել այս սիրիկան, գնամ սատկացնեմ, ասում է չի գամ հետատ։ Դե խոսեք, խոսեք, մի բան ասեք։ Ընդիսեց, ընդիսեց, դու երբեք մի տպե, երբեք մի գրե, որ չգրես, ազգին շատ մեծ օգուտ էր անցկեղիս։ Տենց բան ասել, տենց բան ասել, գնամ տամ գլուխը դրա ջարդ, գնամ տամ գլուխը դրա ձարգ է, ջարդս ոսիք ջարդ է, գնա իմ ամջան, բայց մենք ոչ ինչ մենք կարող ենք ուրիշ տպագին չել գտել, համել մեզ էլ փող պետք չի ինձ ու Անուշին, մտապենք մեզ դրա փող պետք չի ամջան։ Չղեք, չղեք, ես տղթեր աչկի չղնի, աչկի չղնի չղեք, մենք մենք չգեր, պատրեք, չեմ ուզես, չղեք, սաղ չղեք, չղեք, ես ինչտ է։ Մամջան, ես ջաջուրի գործ են էր չղեք։ Չէ, ջաջուրը մի պայ, չղեք, սաղ, են չեմ ուզեր, երբ եք չեմ կրե ես, հիրի կեղա։ Կայս հող ես հանկուտա։ Սինս պատրեք, չղեք, չղեք, սաղ պատրեք, սաղ։ Ալո, պարոն Հունայան, դուք եք։ Ասեք, էլ ինչ կուզեք ինձ լեր, ինչ որ կրայք էր սարդեր, ասեցիք։ Ինչ կսեք, հա, ինչ թե, բանըմ կենենք ինչ պտենի գորդեն, էլ ասը, հա, ժամըմ հետո կուկակ, դե լավ, հա, Մամջան, ինչ ասեց? Սավոր, Սավոր էտո շամըմ հետո կուկա պան է մնդածի, էտ գրածները սելի պետք են։ Չղես հինք ամբողջը։ Էտ ձեզ ով սավ չղեք, ով, ինքնակրուղ պալոր կերեք։ Ջեմիկ ջան, մի նեղվի, ես մի քանի հատ պահել եմ, ահա, այս սրտիս մոտ, այսպես, որ արդեն տպագրվեմ, անպաման քեզի մի օրինակ նվիրեմ գիմ ստորագրությամբ։ Շատ շնորհակալ։ Ճղացներն ինչ անենք։ Ինչ պետք է ենք Անուշ ջան, կպցրեք իրար, կլեյով Սոսիկ ջան, կլեյով։ Մամ ջան, բայց կոմպյուտերի մեջ ես ամբողջ ֆայլերը կա, կարող ենք տպել։ Կոմպյուտերը ամբողջ չի դեմ, այդքան թղթի փող ունեմ ես, հա։ Համել նարկեցիմ է, այդ ինչ ինչ է, սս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 
այսօր թուղթը դիք ծառ է։ Իսկ ծառը դա բնության մի ամբիսի երևույթ է, որ ծառը որ պոգեսքը։ Լավ, որ հասկացա, կպցնենք։ Շտեվ կսեմը։ Ասա դուրս գա, դուրս գա։ Էն ընտրնից անսիգ է։ Խոսք է տվե, որ գա։ Այս է սրահիտը։ Արի տանցի։ Այս սոնետներից համա։ Այսի կենարի պությում։ Այս սոնքիս ստոր մեջ տեղապտի պանը մեղնի։ Չի դեմ ուրանի։ Մի պանը համա։ Կայդ ինչ կենես։ Վանա կրկիտ հավակում եմ։ Այս երևի ձեր կտոն։ Խոսքի ինչ է խոսքը սար։ Մամված վերևից կարդ, հա։ Եկ այս գիշեր վարենք բոլոր մոմերը։ Դուր ասեմ սրտից ես ասեմ խոսքերը։ Ասոսի դա սկոչի կդրե, սկոչի։ Ասիկ։ Ես ինչ համա, սոսիկ իս նման աշխարում չկա։ Ես ո՞ն։ Սոսի չատ ամուծ եմ չեն իշեն։ Մա։ Ույ չեմ կողնում, մի հատ բացի։ Սորից բացի, ամոս ճան։ Ես մի խոսք ունիմ։ Ես իրտի մազով հազիկա, թիլվիզի պարպարով են կրեսի գել ես։ Բարև ձեզ։ Եկինչ եմիք, ես մի լավ առաջարկ ունեմ ձեզ համար։ Հարցկցա, պարոն Հունանյան, որ դուք ուղղակի վատ տրամադրությամբ եք, ինձ ընդունել դուր մտած քյատակնգակ։ Ճիշտ ասած, գլխումս մի լավ գաղափար է ցակել։ Ինչ կսե։ Ես որոշել եմ ձեր գրականությունը տպել դպրոցական դասագրքին։ Այո, Հունանյան, ինձ պատիվ է, ինձ բանից կսեք։ Ես մտածել եմ, որ այսօրվա երիտասարդներին նոր շունչ է հարկավոր։ Դա ու որոշել եմ գրքի մեջ մի նոր edge բացել, ու գիտեք ինչպես պիտի edge-ը կոչվի։ Էսպես կարելի անվանել
Էսպես չի կարելի գրել։ Ուտակը տպեն ձեր գործը։ Շատ լավ դիր։ Էհ, Նաբու ջան, արվեստագետի ճանապարհը շատ փշոտ է սկզբի։ Սարա, բայց ոչինչ, սկզբից թո փշոտ եղնի, հետո ես հետոնց հետ ծուծ կուտամ։ Բանի գիշեր, մի տեղին ոգնայա։ Կավայ, կասիկ ով է, ես գիշերակ ես ինեն զամ կուտա։ Կեցի, կեցի հաշվանքունը, բամպադած չեղնի։ Ալո։ Վայ, Վարդիկ ճան, դուն ես, բանս ինչ ես։ Կավայ, վայ, թե զանգել ես, հրիման ասա, հրամաններդ կազարել եմ, թե չէ։ Բեն որ, անուշին պտի լավ վերաբերեմ եմ։ Կա ինչ թե դու չես եղե։ Ավով է զանգե։ Լավ, Վարդ ճան, կեցի, հետո զանգուտաս, ես մի շատ զբաղված պտի եղնի։ Անուշ! Ուժեղ սարկ, ուժեղ, ուժեղ սարկ, հետա։ Ստացի գարտեն, կամաց կամաց մատ կտարվաս։ Թող մամ մի քիչ հանգստանամ է։ Մամ ջան, թող մի քիչ հանգստանա, ես կարամ։ Խնդրում եմ, թող հանգստանա, էլի։ Դու պտենես, հա, անողնաշարանդով։ Հա, ինչը։ Կանգնակորս պտենես, հա, չէ։ Դու գնա Վարդիկի գործերը, պատանել է լվա։ Ձախում, գեցի, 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 դուր, վերջին անգամ ցույց կտամ, Անուշա, վերջին անգամ ցույց կտամ, քսեմ, դուր վատի, հալա մի եմ եմ Մի ծրիակ է ունի, գերիք չէ, դու դու։ Ես սրա գլուխը կջորդեմ։ Սյախ, Չանուշ, դու մերար։ Ուբնելով ռեստորանն եմ պատվիրել, բայց սրով իսկի լամայուչ ես կրլարնիս։ Մամա, ոնց որ Ջեյմս Բոնդ է։ Նստած պաշպշվում են։ Բոնժուր։ Քույր եղբայր ենք դարձել։ Աչքիս քուր ախպերել բաժանվելու եք։